Մենք իղթասած վերջի 3 տարին են, երբ որ ես հետևում եմ ասֆալտապատմանը Հայաստանում, ես եկել եմ ես նահանգմանը, որ պետությունը ավել փող ունի, ուղղակի փոխածախսում, աշխատատեղ ապահովելու, չգիտեմ, աշխատանք ցույց տալու, փակ քննարկումա մենք մերոնցով ասեմ, էլի, որովհետև 2 ամիս հետո ամենաուշը ասֆալտը գոյություն չունի։ Ուղի եթեր կա, ուզում ասեմ։ Ուղի եթեր չկա, բայց լրագրողները լուսաբանում։ Բայց չեմ կարծում գաղտնի բաները կարծում։ Չէ, դե գաղտնի չի, ամեն դեպքում։ Էլի մենք մերոնցով ենք։ Հա, հիմա խնդիրը հետևյալն է, ասենք ոչ մի վերահսկողություն չկա, մի հատ քշեր դրված է Սիսիանում, որը չի գործում, շրջանցում են այլ կոռուպցիոն սխեմաներով, վերջերս բացահայտումներ կան, ես վստահ եմ տեղյակ եք, բայց ամեն դեպքում 2 տարվա ասֆալտը Կապան Քաջան օրինակ հատվածի հիմա վերահացվել բանի են ոլորաները, ոնց որ բանով կայլես են ձմեռային այն ինչով, հա, խորթուբորդ ինչ որ բան է, նույն էֆեկտն է, 2 տարվա ասֆալտը չի ինքը, 2 տարի էլ չկա, որ կառուցել են, այսինքն եթե չկա այդ վերահսկողությունը, այսքան գումար խինք ծախսում այդ ճանապարհների վրա։